Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք, ուրեմն իմ վերջին ուղիղ եթերից հետո ճիշտն ասած այդ կոմունալների թեմայով մի հատ բանաձև եմ մտածել և հիմա ուզում եմ այդ բանաձևի շոուրջ խոսեմ ձեզ հետ և այս խոսակցության մեջ ինձ հնարավոր է անհրաժեշտ լինի Աննա քո օգնությունը, այստեղ Աննա, ինչի որովհետև մի քիչ թեման մի քիչ տենց խառն է, օրվա վերջ է, տենց կարող է մի քիչ խառը բան անեմ, եթե հետևի մտքից, եթե ինչ-որ բան բաց թողեմ, դու ինձ հարցեր դու, որ բան անեմ, պատասխանեմ։ Ուրեմն այս կոմունալների հետ կապված ամենակարևոր պրոբլեմներից մեկը ի սկզբանե, երբ որ մենք միջոցառումները ընդունում ենք, դեռ չգիտեմ ինչքան առաջ, ամենակարևոր խնդիրը հետևյալն է՝ տեղորոշել այն մարդկանց, ովքեր ունեն կոմունալ աջակցության կարիք։ Սա թվում է թե մի հատ պարզ պրիմիտիվ հարց է, չէ՞, ինչ կա տեղորոշելու, բայց հարց, ոնց գտնենք, կառավարության որոշման մեջ պետք է գրել, այս ծրագրից օգտվում են այն մարդիկ, ովքեր ու նկարագրել այդ մարդկանց, հիմա ոնց նկարագրենք այդ մարդկանց, ովքեր ռեալ այդ օգնության կարիքը ունեն։ Թվում է թե պարզ պրիմիտիվ հարցը, առաջին միտքը որ գալիս է հետևյալն է, որ պարզ է նրանք, ովքեր քիչ են օգտագործում հոսանք, ենթադրաբար նրանք սոցիալապես անապահով վիճակում գտնվող մարդիկին և առաջին հերթին պետք է տենց անել, և մենք 11-րդ միջոցառման մեջ հենց այդպես էլ արեցինք, գրեցինք նրանք, ովքեր գազ փետրվար ամսին հոսանք օգտագործել են 5000 դրամ միջև, նրանց ծախսերի 50%-ը տալիս ենք, իսկ նրանք, ովքեր էլեկտրական հոսանքը միջև 5000 դրամ, գազը միջև 15000 դրամ, հիմա եթե թվեր մի քիչ խառնեմ, 50%-ը տալիս ենք։ Հիմա թվում է, թե մենք գտել ենք շահառուների թվին, չէ, նույնիսկ աղմուկ եղավասցին լա, հետո միջև 5000 դրամ ենք գրել, ասել մենք հետո 1000 դրամի օգտագործում։ Սկսեցին ասել, որ այս ինչ աղմուկաբան, բայց պարզվեց, որ լիքը մարդ կա, որ միջև 1000 դրամի է օգտագործում։ Մեր առաջին միտքն էնա, որ իրենք սոցիալապես հանապավ ժողովուրդն են, չէ, բայց ինչ պարզվեց, որ այդ կատեգորիայի տակ մտնում են մարդիկ, ովքեր դիլիջանում դաչա ունեն, օրինակ, ասենք այս ամսվա ընթացքում քիչ են գնաց, ընդամենը 1000 դրամի հոսանք են ծախսել, և այդ օգնությունը գնաց նաև իրանց։ Իհարկե կային նաև բնականաբար սոցիալապես անապահով մարդիկ, բայց այս ծրագրով մենք 700 քանի միլիոն դրամ ծախսեցինք, մեր հույսն էր, որ այդ մենք 700 քանի միլիոն դրամ ծախսելով սոցիալապես անապահովներին օգնենք, բայց մենք օգնեցինք նաև դիլիջանում դաչա ունեցող մեր հայրենակիցներին։ Հարց են չի, որ մենք չենք ուզում իրանց օգնել, հարցն է նա, որ իրանք այդ բանի 500,000 կամ 2000 դրամի օգնության կարիքը չունեն, և մենք խնդիր ունենք գտնել, ովքեր նրանց, ովքեր բան են անում, ունեն դրա կարիքը։ Հաջորդ միջոցառումով, 12-րդ միջոցառումով ասցինք հոսանքը միջև 10,000 դրամ օգտագործողներին, իսկ գազը մինչև 30,000 դրամ օգտագործողներին, էլի աջակցում ենք փետրվար ամսին ծախսածի 30%-ի չափով։ Էլի էստեղ, էլի սրտներս կախեր, որ մենք էլի տենց կատեգորիայի մարդիկ, օրինակ, մարդ երկու հատ տուն ունի, ամսվա կեսը մի տանն աեղել, մյուս կեսը այն մյուս տանն աեղել, կամ 3 հատ տուն ունի, օրինակ, տենց տներով աեղել, մենք իրան օգնեցինք, իր այդ օգնեցինք նաև իրական կարիք ունեցողին, բայց քանի որ նաև ստիպված էինք օգնել նաև նրան, ով որ դրա կարիքը չունի, դրա համար այն նրա ուղված օգնությունը, ով որ դրա կարիքը ունի, եղավ ընդամենը 30%-անոց։ Հետո որ հասկացանք, որ մեկա սրանով էլ խնդիրը չի լուծվում, այսօր մենք նոր որոշում ընդունեցինք, որ հոսանքը միջև 25,000 դրամ օգտագործ 10,000 մեկ դրամից միջև 25,000 դրամ օգտագործողներին, իսկ գազը 30-ից 40,000 դրամ օգտագործողներին էլի 30%-ով փոխհատուցում են։